Այսօր հունվարի 23-ին, ինչպես հայտնում է Ռոսբալտ գործակալությունը, Ռուսաստանի Մինվոդի քաղաքում ձերբակալել են հատուկ նշանակության զորքերի ռուզին ծառայող Դմիտրի Սիդորենկոին սպանած հային Միքայել Գրիգորյանին։ Համաձայն տեղեկատվության ձեռքերտուք է սկսվել Մինվոդի կարաոկե բարերից մեկում, հունվարի 21-ին կրվել են հատուկ նշանակության զորքերի 5 զին ծառայողները և մոտ 25 տեղացիներ, վեճի արդյունքում սպանվել է Սիդորենկոն։ Ինչպես հայտնում են ռուզին ծառայողները և վկաները, վիճաբանությունն առաջացել է Գյումրիի ողբերգության մասին խոսակցությունից հետո։ Գյումրիում Ավետիսյանների ընտանիքի դաժան սպանության մեջ մեղադրվող ռուզին ծառայող Վալերի Պերմյակովին կուղարկեն հոգեբանալ հոգեբուժական փորձաքննության։ Համատեղ հետաքննության շրջանակում նշանակվել ու անցկացվում են մի շարք դատաքրեագիտական փորձաքննություններ։ Քաջարանում հեպատիտ C-ով վարակվածության դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունն իր կողմից իրականացված բոլոր հետազոտությունների արդյունքները տրամադրելու է քնչական կոմիտեին քրեական գործի շրջանակներում մեղավորներին հայտնաբերելու նպատակով։ Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավորներն այսօր ժամանել են Գյումրի, որտեղ հարգանքի տուրք են մատուցել հունվարի 12-ին սպանված Ավետիսյանների հիշատակին։ ԵՀԿ Միսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Վորլիքը դիմելով Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի նախագահներին կոչ է արել կանգնեցնել բռնությունները շփման գծում և վերադառնալ բանակցությունների։ Վրաստանի կառավարության ղեկավար Իրակլի Ղարիբաշվիլին Դավոսում անցկացվող համաշխարհային տնտեսական ֆորումի շրջանակներում հանդիպել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին և հրավիրել նրան Վրաստան։ Կողմերը քննարկել են երկու երկրների բարեկամական հարաբերությունները և դիտարկել են ռազմավարական համագործակցության մի շարք հարցեր։ Ռուսաստանի առաջին փող վարչապետ Իգոր Շուվալովը հայտարարել է, որ երկրի աշխատանքային շուկայում կտրուկ աշխատազրկություն է սպասվում։ Այս մասին Շուվալովն ասել է այսօր, հունվարի 23-ին Դավոսում անցկացվող համաշխարհային տնտեսական ֆորումի շրջանակներում Սբերբանկի ղեկավարության հետ հանդիպման ընթացքում։ Ֆրանսիայի ոստիկանությունն ազատ է արձակել 5 ռուսաստանցիներից 2-ին, որոնց ձերբակալվել էր հունվարի 20-ին, եւս 3-ն այժմ մնում են Կալանավայրում եւ կասկածվում են քրեական գործունեության մեջ։ Փոխանցվում է, որ ոստիկանությունը վաղուց իսկ խողության տակ է պահել նրանց։ Նրանցից 2-ը տեղափոխվել են Դաղստանից, 1-ը Չեչնիայից։ Ինչպես հայտնում է Live News լրատվականը գործնականում, նրանք հրաժարվել են Ռուսաստանի քաղաքացիությունից։ ԱՊՀ գործերի կոմիտեի փոխնախագահ պետդումայի պատգամավոր Օլեգ Լեբեդևը պետդումայի անունից այսօր հնչեցրել է ցավակցություններ Ավետիսյանների ընտանիքի հարազատներին և ողջ հայ ժողովրդին։ Նա հրեշավոր հանցագործություն է համարել կատարված, ընդգծելով, որ տեղի ունեցածը սահմաններ չի ճանաչում, այն ողբերգություն է նաև Ռուսաստանի և ռուս ժողովրդի համար, այդ թվում զինծառայողի ընտանիքի։ Ուկրաինան միջազգային գործընկերների կողմից ավելի խոշոր ֆինանսական աջակցության կարիք ունի և այդ աջակցությունը պետք է տրամադրվի արագ, այլապես հետևանքները կարող են խիստ բացասական լինել ինչպես Ուկրաինայի, այնպես էլ Արևմուտքի համար։ Նման կարծիք հայտնել է Եվրոհանձնաժողովի նախկին նախագահ Ժոզե Մանուել Բարոզուն։ Դավոսի տնտեսական ֆորումում ուկրաինական նախաճաշի ընթացքում ելույթ ունենալով նա նշել է, որ կարող է կոլապս տեղի ունենալ, եթե օգնությունն արագ չհատկացվի։